Ողջույն ցե սիրելի հարազատ քույրեր եւ եղբայրներ։ Հուսամ ենք տալ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջություն։ Այս դժվար պայմաններում մենք հայ-ֆրանսայի թեմի գեղեցասեր երիտասարդները, Կերաշնոր Վահան եպիսկոպոս Հովհաննեսյանի հովանուդակ, ու կանք այսօր Սուրբ Զատգվա Դոնի առիթով շնորհավորելու նորին Սուրբ Օձուչուն Տեր Դերկարեկին Երկրորդ Կաթողիկոս Ամենայն Հայոց եւ Մայր Աթոռ Սուրբ Իջմիածինը, մաղթելով մեր եկեղեցին առիվ շատ հաջող հարակերություն եւ բարգավաճ ավարտ։ Քրիստոս հարյավ իմերելոց, օրնյալ է հարությունը Քրիստոսի։